Transportul Varchutian Skogakan 146 zecutel nor nergervats avtobusneri yertughi durs galu ashghatankneri entatski masin. Paun Arunyan, haytnum em zes, vor Yerevan khagaki asarakakan transporti barepokhumneri sharjanakum sharnakume mikroavtobusain hnamash sharjakazmi ardiakanatsume yev samanva jamanakatsutsov nakhatesvats hulisi 1-i yev hulisi 15-i phpkhutsumnere planavorvume ambogchtsamb irakanatsnel hulisi 1-in planavorvats ashghatankneri 15 or shut katarelov. Suntem copacuța Arțuncom, poliția mechitică pe Harimve, Tavov in Iertoviner, Voronțit Mechatek, Spasarfi, Man, Magnișe, Autobus Nerov. Poliția mechitică Ruțiam, Ierevan Kavakom, Artenis și Agorțumit, Hanvats, Kalina, Iercoart, Asne, Iotanamaș, Gazel, Vorek, Kazmi, Iakanacos, Vare, Pohman, Katarman, Uvatsun, Tokos. Karovem Tsankov, Neșel, Volor Iertoviner, Iertoviner, Karikka. E voronk vor hulisi mekov en durs gali, e voronk vor mnumen ev zhamketa asek et mnatsogneri phokhman hamar. Hulisi 1-in hamar 1 mikroavtobusayin yertughin kphokharinvi hamar 2 avtobusayin yertughov, ambogchtsamb yertughin kpahpanvi ughegitsa. Kspasarkvi jonktong tipi avtobusnerov, parberakanutyun hajakhakantsyan kkazmi michin 10 rope. 19 եւ 29 1000 ներողություն, պարոն Հարությունյան։ Հարգելի գործընկերներ, որպեսի հասկանաք, այն որ պարոն Հարությունյանը հենց նոր հնչեցրեց միջինը 10 րոպե, դա նշանակում է, պարոն Մանուկյան, որ մեր շարժակազմը պետք է ըստ պլանի այդ քանակի ավտոբուս մտնիկից։ Եվ որ մենք պակաս ենք մտցնում գից, այս միջինը 10 րոպեն դառնում է միջինը 15 րոպե, միջինը 20 րոպե, միջինը կես ժամ։ Եվ սա է, մեր հիմնական խնդիրը հասարակական տրանսպորտն է, ձեր հիմնական խնդիրը հասարակական տրանսպորտի ծառայությունը մատուցելն է երևանցիներին։ Մնացյալ մեր բոլոր գործընկերները, ովքեր որ կարիք ունեն, ինչ հիմնավորմամբ ուզում է դա լինի, մեր հիմնական ֆունկցիան մենք մինչև կատարած չլինենք, մնացած որևէ գործընկերոջ հետ չենք կարող նրանց աջակցել որևէ բանում, մինչև մեր այս պլանը հստակ չկատարենք։ Întrebăm și anul nou. Tasnin e examin, amari microautobus, e iertul, unde am catarvele pe pocuțun, ai spasar pe hamar, iar sunt veți iertul, vă rog, ce gorți meri pe voți, că capi aragati pe voți, kentron, inspesnev, kentron, arcec în șarceani het. Arcun cum spasar pe io charge cazmov, micină tasro pe parvera canuțam. Amar examin, microavtobusային երթուղինք փոխարինվի համար 37 ավտոբուսային երթուղով, ամբողջությամբ երթուղինքը պահպանվի, միջին սպասարկի ժոնկտոնք տիպի ավտոբուսներով, միջին հաճախականությունը կկազմի 10 րոպե, 28 համարի միկրոավտոբուսային երթուղին կփոխարինվի 40 համարի ավտոբուսային երթուղով, նշված երթուղում իրականացվել է ուղեկցի փոփոխություն, Խանջյան փողոցի փոխարեն սպասարկումը կիրականացվի Չարենց փողոցով եւ Նարդոս փողոցներով, այնտեղ խնդիր ունենք մենք, սպասարկի ժոնկտոնք մոդելի ավտոբուսներով միջին հաճախականությունը կկազմի 10 րոպե։ Համար 50 միկրոավտոբուսային երթուղին սպասարկի ժոնկտոնք ավտոբուս փոխարինվի համար 50 ավտոբուսային երթուղով եւ սպասարկի ժոնկտոնք մոդելի ավտոբուսներով միջին հաճախականությունը կկազմի մինչեւ 14 րոպե։ Համար 75-ի Ա միկրոավտոբուսային երթուղին սպասարկի համար 75 ավտոբուսային երթուղով ուղեկից ամբողջությամբ պահպանված է, սպասարկման հաճախականությունը կլինի միջինը 10 րոպե։ Համար 114 միկրոավտոբուսային երթուղին փոխարինվի համար 25 ավտոբուսային երթուղով ուղեկից ամբողջությամբ պահպանված է, սպասարկի ժամկետ տիպի ավտոբուսներով միջին հաճախականությունը 12 րոպե։ Համար 35 միկրոավտոբուսային երթուղին կփոխարինվի համար 12 ավտոբուսային երթուղով, համար 12 ավտոբուսային երթուղում իրականացվի շարժակազմի ավելացում, միջին սպասարկումը կկազմի 13 րոպե։ Ուլիսի 1-ից ավտոբուսային համար 41 երթուղին կսպասարկվի ման տիպի մագնիշի ավտոբուսներով, Ուլիսի 1-ից կդադարեցվի նաև միկրոավտոբուսային 34 համարի երթուղին, որը կրկնվում է 52 ավտոբուսային երթուղում։ Ինչպես նաև ուլիսի 1-ից կդադարեցվի համար 9 միկրոավտոբուսային երթուղին, որը սպասարկվում է, որի փոխարեն սպասարկվելու է համար 5, համար 22 և համար 20 երթուղիներով։
Այսքանը։ Շնորհակալություն։ Եվ ինչ ամնում ես, պարոն Հարությունյան։ Մեզ ես գրաֆիկի մնում է օգոստոսի 1-ին և օգոստոսի 15-ի փոփոխությունները, կփորձենք մաքսիմալ արագ դայել անենք և ռեֆորմը այս փուլով ավարտենք։ Շնորհակալ եմ, պարոն Հարությունյան։ Երկրորդ հարցը, մենք նախորդ շաբաթ հայտարարեցինք, որ հավելվածների, քարտեզի հավելվածներից մեկում, մասնավորապես Yandex-ի, մենք արդեն հասանելի ենք դարձրել մեր ավտոբուսային երթուղիները։ Ես կխնդրեի մի փոքր դուք ավելի բաց խոսեք և պարզաբանեք ինչի մասին է խոսքը։ Պարոն Ավինյան, Yandex-ի հետ համատեղ աշխատանքի արդյունքում իրականացվել է բոլոր կանգառասրահների ճշգրտում, ճշգրիտ տեղակայում քարտեզի վրա, ինչպես նաև մինչև այս պահը գործող բոլոր երթուղիների ուղեկցերի ճշգրտում, ինչպես նաև պլանավորվում է հուլիսի 1-ից մտնող այս երթուղիները նույնպես հուլիսի 1-ին թարգմանված կլինեն քարտեզում, ինչ հնարավորություն է սա տալիս քաղաքացուն։ Քաղաքացին տվյալ հավելվածից օգտվելով կարող է նշել ինչպես իր տեղը, որտեղից պլանավորում է ուր է ցանկանում տեղափոխվել, նաև քարտեզի վրա կարող է նշել կետ կամ հասցե, և արդյունքում հավելված հնարավորություն է տալիս իրեն ուր քայլի, որ դեպի որ կանգառ, ինչքան քայլի, որ համարի ավտոբուսը նստի և ինչքան ժամանակ հետո կհասնի իր ցանկացած վայրը։ Այս հնարավորությունը աշխատում է ներկապային օֆլայն ռեժիմով, այսինքն առցանց տվյալներ դեռ չեն փոխանակվում, միջին տևողություն է հաշվարկում, հաշվի առնելով տվյալ հատվածը տեղափոխվելու արագությունը, հավելված ավտոմատը հաշվարկում է։ Առաջիկայում պլանավորում ենք զեկուցվող հարցունեմ սարքերի հետ կապված կառավարման, տվյալ սարքերի ներդրման արդյունքում հնարավորություն կտան քաղաքացուն տեսնել նաև ավտոբուսը ներկապային որտեղ է գտնվում, ինչքան ժամանակից կմոտենա իր սպասարկող կանգառը, և երթևեկության տեղողությունը հստակ ինչքան կտևի հաշվի առնելով խցանումները։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան։ Սրա հետ զուգահեռ նաև մեզ պետք արդեն մտածել կանգառներում համապատասխան էկրաններ դնելու, որովհետև եթե մենք իմանալու ենք, որ ավտոբուսը որտեղ է գտնվում ֆիզիկապես, դա տալու ենք քարտեզներին, Yandex-ին, և նաև մենք խոսել ենք, որ նույն աշխատանքը պետք է Google քարտեզների հետ էլ իրականացնենք, որ նույն այս տվյալները ընդեղ էլ արտացոլված լինեն։ Մենք վստահաբար կանգառներում կարող ենք ունենալ էկրաններ, որտեղ որ կիմանանք, թե քանի րոպեից ավտոբուսը կամ միկրոավտոբուսը այդ կանգառում կլինի, և հետևապես սա էլ արձանագրենք որպես հանձնարարական, որին կհետևենք պարբերաբար։ Եվ քանի խոսում ենք ավտոբուսներից, լավ, եկեք անցնենք, չէ, քանի խոսում ենք ավտոբուսներից, մի հատ նաև ժողովրդական ընկերության հետ մեր բանակցությունների արդյունքների մասին կխնդրեմ զեկուցեք։ Պարոն Ավինյան, բավականին ծանր բանակցություններից հետո շաբաթօրը գրավոր հաստատում ենք ստացել, որ ժողովրդական ընկերությունը պատրաստ է հավելյալ 30 ավտոբուս տալ նույն պայմանագրի շրջանակներում առանց պայմանագրի գինը փոփոխելու, միավորի գինը իջացնելով։ Ներկայումս շաբաթօրը պայմանագրի համաձայնագրի փոփոխությունը ուղարկել եմ իրենց նայելու դիտողություններ անելուն, ենթադրում ենք, եթե ամեն ինչ նորմալ գնաց, այս շաբաթ կստորագրվի, ինչպես նաև դրա մասով կազմվել է կառավարության որոշման նախագիծ, որը նույնպես այս շաբաթ դնենք շրջանառության մեջ։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, արձանագրենք հարգելի գործընկերներ, որ Երևան քաղաքը 30 նոր ավտոբուս է ստանում առանց հավելյալ որևէ վճարի, և շնորհակալություն ձեզ, պարոն Հարությունյան, այս աշխատանքը մինչև վերջ տանելու համար։ Հաջորդը։ Հսկողական 193 զեկուցել մայրաքաղաքի տրանսպորտային ցանցի կառավարման համակարգի ներդրման աշխատանքների մասին։ Պարոն Ավինյան, տեղեկացնում եմ, որ Երևանի ավտոբուս ընկերության կողմից հայտարարված ավտոբուսների կառավարման սարքերի ձեռքբերման մրցույթը կայացել է, և առաջիկան կկնքվի մատակարման պայմանագիր։ Նշված սարքերի միջոցով հնարավորություն կունենանք առցանց դիտել ավտոբուսներում տեղադրված տեսախցիկների տեսանյութը, ավտոբուսներում տեղակայված ուղևորների հաշվարկի սարքերի տվյալները, ավտոբուսի գտնվելու վայրի մասին առցանց տեղեկություն, ինչպես նաև մի շարք այլ արժեքավոր տեղեկություններ։
Հաշվառնելով, որ մրցույթում նշված սարքերի մատակարարման ժամկետը պայմանագրով, առաջիկա ամիսների ընթացքում հնարավորություն կունենանք այս ֆունկցիոնալը տեսանելի դարձնելու։ Շնորհակալություն, հաջորդը։ Հսկողական 198 զեկուցել նոր ներգրված տրոլեյբուսների սպասարկման առաջարկվող երթուղիների մասին։ Պարոն Ավինյան, հայտնում եմ, որ ներգրված տրոլեյբուսների մասով դիտարկվում են նշված խմբականակով սպասարկել ևս մեկ երթուղի, արդյունքում կանխատեսվում է սպասարկում իրականացնել թվով 2 երթուղիներում, թիվ 2 և թիվ 10 երթուղիներում, նշված երթուղիներում սպասարկումը կիրականացվի համատեղ նախկին շարժակազմի հետ, որի արդյունքում կունենանք թիվ 2 և թիվ 2-ի A, ինչպես նաև թիվ 10 և թիվ 10A երթուղիներ, A տարբերանշանով երթուղիները սպասարկում կիրականացնի նաև կոնտակտային ցանցից դուրս երթուղի ուղեկցի հատվածում, որը կընդգրկի Տավթաշեն, Էրեբունի զանգված և Արիացյան։ Երթուղու միջին հաճախականությունը կոնտակտային ցանցի երկայնքով կկազմի միջինը 10 րոպե, իսկ կոնտակտային ցանցից դուրս միջինը մինչև 20 րոպե բարբերականությամբ։ Միաժամանակ ուզում եմ նշել, որ Յութանգ ընկերության ներկայացուցիչների հետ բանակցությունների արդյունքում Երևանի էլեկտրոտրանսպորտ ընկերությունը կնքել է 2 պայմանագիր Յութանգ ընկերության հետ։ Նշված պայմանագրերից առաջինը հնարավորություն է ընձեռնել Երևանի էլեկտրոտրանսպորտ ընկերությունը հանդիսանել Յութանգ ընկերության պաշտոնական սպասարկման կենտրոնը Հայաստանում և իրականացնել Յութանգ մագնիշի ավտոբուսների և տրոլեյբուսների երաշխիքային և ետերաշխիքային սպասարկում։ Ընդ որում, երաշխիքային սպասարկում իրականացնելու դեպքում մատուցված ծառայությունների դիմաց վարձատրությունը Երևանի էլեկտրոտրանսպորտ ընկերությունը ստանալու է Յութանգից։ Մյուս պայմանագրով Երևանի էլեկտրոտրանսպորտ ընկերությունը անհատույց ստանալու է 146.500 ԱՄՆ դոլար արժեքությամբ տրոլեյբուսների պահեստամասեր, որը օգտագործվելու է տրոլեյբուսների հետագա սպասարկումը իրականացնելու համար։ Նշված տրոլեյբուսների մասով տեղեկացնեմ նաև, որ մաքսազերծման աշխատանքները մեկնարկել են արդեն և սպասում ենք ավականու որոշումը մաքսազերծումը ավարտելու և երթուղի դուրս շահագործումը սկսելու համար։ Շնորհակալ եմ, պարոն Հարությունյան, եւս մեկ կարևոր արձանագրում, որ մեր էլեկտրոտրանսպորտ ՓԲՆ է սպասարկելու ոչ միայն մեր տրոլեյբուսները, այլ առհասարակ, եթե ճիշտ եմ հասկանում, նույն ընկերության այլ տրանսպորտը։ Այո։ Շնորհավորում եմ, պարոն Բեջանյան, ձեզ այս առիթով։